Մայիսի 27-ին ժամը 17:55-ին ներքին գործերին նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Ալավերդի բժշկական կենտրոնից հայտնել էին, որ ահազանգով մեկնել է Նոցունգյուղի 5-րդ փողոցի տներից մեկը, որտեղ հայտնաբերել են տղամարդու դիակղխի շրջանում առնանման հետքերով։ Նշված հասցեն մեկնած օպերատիվ քնչական խումբը Միջանցքի մուտքի դրան մոտ հայտնաբերել է նույն տան բնակիչ 63-ամյա Լևոն Խ.-ի դիակը բռնության հետքերով։ Սպանության հատկանիշներով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության և Թումանյանի բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ մայիսի 26-ին ժամը 21-ի սահմաններում վերոնշյալ տանը անձնական հարցերի շուրջ վիճաբանություն է եղել Լևոն Խ.-ի և Նույնգյուղի բնակիչ 27-ամյա կնոջ միջև, որի ընթացքում էլ վերջինս հող փխրեցնելու բրիչով հարվածներ է հասցրել Լևոն Խ.-ի գլխին և սպանել նրան։ Օձունցի 27-ամյա կինը ներկայացվել է ոստիկանության Թումանյանի բաժնին, որտեղ խոստովանել է առարկը, նաև կազմվածված թղթերը ներկայացվել են Թումանյանի քնչական բաժին։ Հանցագործության գործիք բրիչը վերծվել է։ Օձունցի 27-ամյա կինը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։